այսպեսի միջոցառումը կազմակերպել ամերիկենները, Pfizer-ն նմանատիպ միջոցառումները տարեստարի ավելի տրենդային են դարձնում եւ ավելի են տարածվում գիրկարցանու մշակույթը։ Գիրկարցանում մենք զարգացնում ենք մեր հմտությունները, մեր միտքը եւ մեր հոգին։ Ցավալի նաեւ գիրկարցալու ունակությունը ցուցանիշ է արդյոք մարդը զբաղվում է ինտեգրատորագործմամբ, քանի որ եթե դու ինքդ քեզ վրա չես աշխատում, ապա դու հետ ես գնում, կամ չնի շվակարտակի վրա դու գտնվում սկսնակ ես, թե ասել ես որից հաջողությունների, թե դու բավարար քեզ վրա չես աշխատում, չես փորձում զարգացնել ինքդ քեզ տարբերություններով, ապա դու միայն հետ ես գնալու, որովհետև կմրցակիցները զարգանալու են, կարծել են եւ քեզանից առաջ են ասնելու։ Շատ ուրախ եմ, որ իրապես մենք նորից տրենդային ենք դարձնում։ Եվի վերջին 11-ում տպավորվում է, թե թվային դարում տարբեր կոնտենտների տարբերության կանալների շրջանակում ավելի քիչ են մարդիկ սկսում կարդալ, բայց ես համակարծիք չեմ եւ տեսնում եմ ակնհայտորեն, որ գնալով ավելի ավել են կարդում մարդավար երիտասարդ սերունդը, եւ նաեւ հատկապես իմ համար հաճելի, ես ինքս ինձ համար բացահայտել եմ վերջին մի քանի տարիների մեր ժամանակակից գրողների, որովհետեւ տարիներ առաջ ֆիքսեցի, որ ես հիմնականում կարծում եմ հին գրողներին, բայց մեր հայ ժամանակակից գրողներին չեմ ճանաչում բարձրապես, եւ այդպես է ստացվում, որ շատ անգամ մենք մարդու տենց ինքը իրանք չեն գնահատում, իրանից էլ հետ մաղ ենք սկսում գնահատել, ինչպես որ նաեւ խորհուրդ եմ տալիս հատկապես ուշադրություն դարձնել մեր այսօրյա գրականության վրա, եւ սկսել եմ կարդալ եւ բազմաթիվ լավ գրքեր եմ հանդիպում, որ խորհուրդ եմ տալի հետասարդությանը անպայման հետաքրքրվել մեր ժամանակակից գրողներով, որ դուք հնարավորություն ունեք իրանց հետ նաեւ շփվելու, զանգանալու, նաեւ նմանատիպ միջոցառումների ժամանակ։ Նորից եմ գրկնում, շատ ուրախ եմ, այսօր մեզ երկու շատ հետաքրքիր օր են սպասում, շատ ավելի միջոցառումներով, մասնավորապես այսօր երեկոյան մի շատ հետաքրքիր իվենթ ունենք, պանել ենք քննարկում, որի գործը ձեր խոնարհածառն է վարելու ես, քննարկել ենք իմ բիզնես գիրքը, մեզ շատ լավ ընկերների հետ համատեղ, անպայման այդ իվենթին ժամը 7:00-ից նույն վայրում համեցեք քննարկենք, ծանոթանանք, շփվենք, եւ ես մեկ անգամ շնորհակալություն Տաթևին եւ Լևոնին եւ իրենց թիմակից են կազմակերպելու համար, ուրախ եմ ողջունել, դեռ կշփվենք, ծանոթանանք, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ հիշել